ցուցմունք, կերզեզրակացություն կամ ակնհայտ սխալ թարգմանություն կատարելը արդարադատության դեմ ուղված հանցագործություններից մեկն է, որում կարող եմ ասել ամենատարածված հանցագործություններից մեկը։ Քրեական օրենսգրքով պատասխանատվություն է նախատեսվում քրեական, քաղաքացիական և վարչական դատավարության գործով ցուցմունք տալու համար, ընդ որում քրեական գործով վկայի և դժողի կողմից ցուցմունք տալու համար, ինչպես նաև փորձագետի կողմից կերտեզրակացություն տալու և թարգմանչի կողմից ակնհայտ սխալ թարգմանություն կատարելու համար։ Ինչ վերաբերում է ցուցմունք տալու, կերտեզրակացություն տալու կամ ակնհայտ սխալ թարգմանություն կատարելու համար քրեական պատասխանատվությունից ազատելուն, ապա քրեական օրենսգիրքը դրանից որոշակի բացառություն է նախատեսում վերանշված կանոնից և տալիս է անձին քրեական պատասխանատվությունից ազատելու հնարավորություն, և այդ հնարավորություններից մեկը հանդես է գալիս խրախուսական նորմի տեսքով։ Մասնավորապես քրեական օրենսգիրքը նախատեսում է, որ անձը կարող է ազատվել քրեական պատասխանատվությունից, եթե նախնական քննության կամ դատական քննության ընթացքում կամովին հայտնի իր կողմից ցուցմունք տալու, կերտեզրակացություն տալու կամ ակնհայտ սխալ թարգմանություն կատարելու մասին, սա որպես խրախուսական նորմ։ Այսինքն օրենսդիրը, նախատեսելով նշված արարքների համար քրեական պատասխանատվություն, միաժամանակ թույլ է տալիս դրանք կատարած անձին դա կատարելուց հետո, բայց մինչև դատարանի կողմից տվյալ գործով դատավճիր կայացնելը, հայտնել այդ մասին և ազատվել քրեական պատասխանատվությունից։ Քրեական օրենսգիրքը ազատում է անձին նշված արարքների համար պատասխանատվությունից նաև, եթե դա տվյալ գործի լուծման համար իրական նշանակություն ունենալ, դարպես նշանակություն ունենալ չէր կարող։ Ասեմ նաև, որ ցուցմունք տալու անցակազմը վերլուծված է վիճրաբեկ դատարանի նախադեպային իրավունքում, և վիճրաբեկ դատարանը Կարեն Սարուխանյանի գործով որոշմամբ իր դիրքորոշումներում ցուցմունք տալու համար քրեական պատասխանատվությունը ուղղակիորեն կապում է ցուցմունքը սուտ լինելու դատական գնահատականի հետ։ Այսինքն վիճրաբեկ դատարանը պարտավորեցնում է, հնարավորություն է տալիս, թույլ է տալիս անձին քրեական պատասխանատվության ենթարկել ցուցմունք տալու համար բացառապես այն դեպքում, երբ տվյալ գործով անձի կողմից տրված ցուցմունքը որպես սուտ գնահատվել է դատարանի կողմից։ Ես հարկեմ համարում անդրադառնալ նաև այս կապակցությամբ իրավունքի զարգացմանը, բայց մինչ այդ երևի սկսեմ նրանից, որ արդարադատության դեմ ուղված հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետության բարձրացման հրամայականը պարտավորեցնում է մեզ փոխել և ցուցմունք տալու և արդարադատության դեմ ուղված այլ հանցագործությունների դեմ պայքարի քրեական քաղաքականությունը, և այդ քրեական քաղաքականության փոփոխությունները որոշակիորեն արտահայտվում կամ գոնե ուրվագծվում են ինչպես իրավունքի մեկնաբանության մեջ, այնպես էլ առանձին դեպքերում օրենսդրական փոփոխությունների կամ ակնկալվող փոփոխությունների մեջ։ Այս պահին նախնական ուղղակի կարող եմ ասել, որ իրավունքի զարգացումը գնում է այն ճանապարհով, որ ավելի լայն հնարավորություն տա բացառել անձի կողմից ցուցմունք տալը և դա բացառել սրա ավելի լայն քրեականացման միջոցով, մասնավորապես եթե գործող օրենսդրական կարգավորումների և իմ կողմից նշված վիճրաբեկ դատարանի որոշման պայմաններում անձին ցուցմունք տալու համար պատասխանատվության կարելի է ենթարկել բացառապես ցուցմունքի սուտ լինելու դատական գնահատականի պայմաններում, և դա հնարավորություն չի տալիս անձին քրեական պատասխանատվության կանչել այն դեպքում, երբ տվյալ գործով ներասուտ ցուցմունք տալուց հետո որևէ հիմքով քրեական գործի վարույթը կարճվել է, ապա այսօր իրավունքի զարգացումը գնում է այն ճանապարհով, որպիսի ապահովի և հնարավորություն տա նաև անձին պատասխանատվության ենթարկվել նման իրավիճակում, այսինքն նաև այն դեպքում, երբ անձը ցուցմունք է տվել և քրեական գործը չի ուղարկվել դատարան, կարճվել է նախնական քննության փուլում, անձը կարող է հնարավոր լինի անձին քրեական պատասխանատվության ենթարկել նաև այդ իրավիճակում։